ona şi gır. Çi gır umak ver. İriye kalk kam kapa çi gır et. Ora çi gır ey uronu say. Merak. Ha. Stop. Ախպե, օրոնը չեր գրում, ախպե, դու չտեսա։ Այս նորմալ է, դանդաղ են սարը, ինն է չեր գրում։ Այս մա դանդաղ է, 3 անգամ, 3 անգամ ինչով խփի։ 3 խփի, հա, իննել է, իննել է։ Օրոնը չի գրել, հակերը դեյան։ Օրոնը չի գրել, ախպե, իննել է դենսը, իննո հոգու որ խփեցի top 2 բռնի, մի վեցը։ Ու լեգենդարնի ինչով ախպե, full papadan։ Գիտեմ, իննել է լեգենդար, ængeri պետի բաց հայ։ Ինչի՞ ախպեր, FPS-ի ցինքի մեջ։ Ես իրան խփում եմ, ինքը դուր է խփում, ախպեր, ես իրան խփում եմ։ 3 հատ խփի վեր, արա, արա, հայեն է, 3 հատից լեգենդարնի ինչով ավել ոչ կրաս խփես արա։ Ինքը արագ էր, ախպեր, ինքը լավ արագ է։ Հա, դե ինքը մի 70 տակ է դիր։ FPS-ն ու ախպեր, FPS-ը։ Հա, հա, օկուտ։ Ինքը դե ես FPS-ի շնորհիվ։ Ապա իմ ընտանացին քանի սա իշտմա իննել 70 տակ, քանի իշտմա նույնպես ընդմա, իմը պրտը խաղում են։ Լելը, հելա, յոթ, տեսա ես դու հավասար։ Իշտում հելում է, ինքը խաղում է։ Հա, հա։ Մեծ FPS ապանացնի, ախպեր ես չեմ գողում, բայց քի ուրոնը չի գերում։ Ես ունես հենց այդ, որտեղ ես էլ եյոթ։ Քի ուրոնը չի, ապա իմը մաքուր չի, իմը հելում լավ գան, հելում իշտում։ Այդ եմ ասում։ Ախպեր բանը, ախպեր բայց քի չի ուրոնը չի գերել։ 3 հատ կապ ախպեր, ֆուլ պապադանյա, ֆուլ է, ապա վիդեո կան եմ քնել մոտ։ Ես դուք ես։ Ախպեր չէ։ Մինիա փիադին։ Ոնոք ու մատը դիսկորեն։ Ցախնակը տարել է։ Դրա համար աշխատ։ Որ պետք աշխատի, աշխատ, որ չի աշխատի, բայց պետք չի աշխատի։ Որը պատասխան չի։ Դրա համար է։ Մասը դեռ ոնում ենք այդ ալա։ Մի օքու դեմ մնացի։ Ո՞վ է քեզ մատերիալ։ Այդ մատերիալը։ Ապա չեմ գրել, 656-ը քանն ամնացել։ Իրան դու չունես։ Քան 656-ը քարան։ Դել բազա։ Եթե դեմի 100-ը չորս։ Արդեն լավ է, չար քաչիպուչն արի վերջը ներան լավ։ Ապա եթե իրուզում։ Եթե քաչի քաչի դուս է դոլը։ Սեյ դոթ, բայց այն դեքի դաս թողի գեր, եթե ու չի ուզում։ Բանե որ հացնեք top 2, ես գնամ մեռնեմ։ Բայց տեսա վերջում էլ էս Պինգեստենիաս խփի զաթը։ Պինգեստենիաս ան խփա դասը փչացա։ Դերվանացի գրանը կամ տալիս են գրքին 3 հատ։ Ես Պինգեստենիաս չեմ տեսի, իշխանը կարեն։ Իշխանը։